Պետք է մի բան հստակ հասկանալ, անկախ նրանից, թե այսօրվա գործող քաղաքական ռեժիմը ինչ կասի, Արցախի հարցը փակված չէ։ Եւ Արցախի հարցը չի էլ կարող փակվել ոչ միայն այն պատճառով, որ նաեւ արցախահայություն կա, այսինքն արցախցիներ կան Հայաստանում, այլ նաեւ առաջին հերթին այն պատճառով, որ մենք շատ հստակ կերպով հասկանանք։ Այն պահին սկսած, երբ մենք գործող քաղաքական ռեժիմը կստորագրի ինչ-որ փաստաթուղթ հերթական կապիտուլյացիան, որով կփակի այսպես կոչված Արցախի պայմանական, ասենք, հարցը, ապա դրանից հետո Ադրբեջանը կբացի հաջորդ հարցը, որի մասին ինքը արդեն խոսում է, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի, արևմտյան Ադրբեջանի հարցը, դա իրենք բարձրաձայնում են Սյունիքի Զանգեզուրի կոչվածի հարցը, իրենք արդեն պարբերաբար խոսում են Երևանի մասին, այսպես կոչված հիշելով Երևանի խանությունը, իրենք բարձրաձայնում են Վարդենիսը, Ջերմուկը եւ մնացած Սևան դուրս գալու իրենց պահանջները։ Այսինքն այն պահին, երբ որ սրանք այսպես կոչված կփակեն իբր թե Արցախի հարցը, բացվելու են այս հարցերը։ Հայաստանի հարցը։